Ես ողջունում եմ մեր լսարանին, այսօր հանդիպել ենք մեր լավ բարեկամ Հայաստանի Եվրոպական կուսակցության ղեկավար Տիգրան Խզմալյանի հետ։ Բարև Տիգրան։ Բարև ձեզ։ Ամառը քաղաքական իրադարձությունների պակաս չի տալիս մեզ, ինչ աշխարհը պատրաստվում էր Թրամփի վերադարձին, Քամալա Հարիսը արագ տեմպով ռեյտինգ է հավաքում, ինչ քայլեր պետք է անի օֆիցիալ Երևանը, որպեսզի ճիշտ դիրքավորվի ամերիկյան ընտրությունների ես ֆոնին։ Ընտրությունները շատ բարդ են, որոշումներն էլ են բարդ լինելու, ինչ որ քայլեր տեսնում ես Հայաստանի իշխանության կողմից, կամ ինչ խորհուրդ կտա իր, ինչ պետք է անի Հայաստանի իշխանությունը։ Խորհուրդ Հայաստանի իշխանությանը, ես տվել եմ այդ խորհուրդը ուղիղ Հայաստանի իշխանության ամենաբարձր ատյաններում։ Ես մայիսի վերջին եւ հունիսի սկզբին, իսկ հետո նաեւ հուլիսին արդեն այլ հանդիպման ժամանակ ասել էի Հայաստանի իշխանություններին կամ մարդկանց, ովքեր ներկայացնում են իշխանությունները. Տրամփը չի անցնի, Մակրոնը չի պարտվի։ Եթե վստահում եք իմ քաղաքական փորձին եւ վերլուծություններին, իսկ ես երկար տարիների փորձում եմ, 1990 թվականից սկսած ես Ամերիկայի հայկական համագումարի քաղաքական վերլուծաբանն էի։ Դա կոնգրեսում գործող զոր լոբիստական կազմակերպություն էր, որը առաջի Արսավյան պատերազմում կարևոր դեր խաղաց մեր հաղթանակում։ Ես նկատում եմ դերը Միացյալ Նահանգների կոնգրեսի հետ հարաբերություններում։ Որպես միավորված ազգերի կազմակերպության UNDP-ի փոխտնօրեն, դա հասարակական տեղեկատվության բաժինն էր, փոխտնօրեն էի 90-ականների վերջում։ Որպես կուսակցության ղեկավար, որը 16 թվականից սկսած պատրաստում էր Հայաստանի Եվրոպական կուսակցությունը, ես ասում էի և հիմա եմ ասում, եթե քո հարցը կոնկրետ վերաբերվում Միացյալ Նահանգների ընտրություններին, ես համարում էի և հիմա եմ համարում, որ Քամալա Հարիսը հաղթելու է։ Դա ես ասում էի դեռ նախագահ Բայդենի հրաժարականից առաջ, վկաները իմ գործընկերներն են, կուսակցապետերը և պաշտոնյաները, որոնց ես դա ասում էի, որ հետևաբար խորհուրդս հետևյալն էր. Եկեք գործենք որպես պետություն այնպես, որ չվախենանք ամենավատից, նկատի առնելով ամենավատ տարբերակի հնարավորությունը, բայց գործենք արժանապատիվ և գործենք ճիշտ հաշվարկներով։ Ճիշտ հաշվարկները հիմա արդարանում են, իմ կանխատեսումները արդարանում են։ Օրեցօր Կամալա Հարիսի բարկանիշը բարձրանալու է, օրեցօր Մակրոնի դիրքերը ամրապնդվելու են, օրեցօր Ադրբեջանի, Թուրքիայի, Հունգարիայի և մնացած ռուսական հույսերի դիրքերը թուլանում են, Ռուսաստանի տնտեսության վիճակը օրեցօր վատարանում է, շաբաթվա վերջին Կենտրոնական բանկի, Ռուսաստանի Կենտրոնական բանկի տոկոսադրույթը 18%-ի հասավ, Նաբիուլինն արդեն չի թաքցնում, որ ստագֆլյացիան, ռեցեսիան հնարավոր չէ պահել, Ռուսաստանը փուչ թվեր է ցույց տալի տնտեսական աճի, այո, այդ աճը կա, բայց ում եք դուք խափում, այդ աճը թնդանոթների արտադրության հաշվին է, հացի վրա թնդանոթ չեն քսում, պատրոններ կարելի է վաճառել խանութում, բայց դրանք մանկական ուտելիք չեն փոխարինի, այդպես որ Չինաստանը հրաժարվում է Ռուսաստանից ընդունել սեփական յուանները, ռուսները 3 ամիս առաջ փոխարինեցին եվրոն և դոլարը յուաններով որպես հիմնական տարադրամ, հիմա Չինաստանը հրաժարվում է ռուսական բանկերից ընդունել վճարումները յուաններով, որովհետև երևում է միջազգային ատյանների կողմից, հատկապես Ամերիկայի Միացյալ Նահանգների ֆինանսական ոստիկանության կողմից, որ այդ վճարումները թեև յուաններով Ռուսաստանից են արվում և չինացիները հրաժարվում են, ռուսները ստիպած կրիպտովալյուտա են զարգացնում, որ գոնը կրիպտովալյուտայով վճարեն, դուք աշխատավարձնել եք կրիպտովալյուտայով վճարելու հարգելիներս, հա, կամ անհարգելիներս, այսինքն տնտեսությունը չես կարող փոխել, խաբել, դա շատ համառ և կոնկրետ մի բան է, Ուկրաինան դիմանում է, կդիմանա, Հայաստանը պետք է դիմանա, միասին կհաղթենք, այսքան։ Արի անդրադառնանք մի հետաքրքիր թեմայի, Արման Եղոյանն ամփոփել է ազգային ժողովի 8-րդ գումարման 7-րդ նստաշրջանի ընթացքում հանձնաժողովի կատարած աշխատանքը։ Հիմնականում ձեր նախաձեռնած միջոցառումների մասին էր խոսքը, ընդհանրապես ինչ կարծիքի ես հանձնաժողովի աշխատանքի մասին կամ հանձնաժողովի կազմի մասին։ 2022 թվականի
Ամրանը, ես վարչապետ Փաշինյանին 2 տարի առաջ փաստորեն, գրեթե ուղիղ 2 տարի առաջ։ Փաշինյանի առջև ես արտախորհրդարանական այդ դեռևս այն ժամանակ գոյություն ունեցող ձևաչափում հանդիպումների ընթացքում մենք ամիսը 1 հանդիպում ենք, եւ ես հարց դրեցի, որ անհրաժեշտ եմ համարում զարկ տալ եվրոինտեգրման աշխատանքներին, եւ մասնավորապես հարցրեցի, ինչ է ազգային ժողովի եվրոինտեգրման անձնաժողովի օրակարգը, գործառույթը, նպատակը, եւ նա մի քիչ դժվարացավ, ասաց, որ դե գիտեք, իմ նախկին, կարծեմ, առաջին խոսնակն է գլխավորում Արման Եղոյանը, եւ դե աշխատում են մարդիկ, դա համընկավ այն օրերի հետ, երբ 44-օրյա պատերազմի հետազոտման, հետաքննության անձնաժողով էր կազմվում, եւ վարչապետի առաջարկով, նա դիմել էր առաջարկով արտախորհրդարանական ուժերին, ով կցանկանա մասնակցել այդ աշխատանքներին։ Բնականաբար այն ժամանակ մեր կազմում դեռ աշխատող Սամվել Բաբայանը ցանկություն հայտնեց, կային այլ մարդիկ, որոնք գնացին աշխատելու այդ անձնաժողով։ Ես սկզբունքորեն մերժեցի, ասելով, որ ես չեմ հավատում, որ այդ անձնաժողովը որևէ բանի կհասնի, որովհետև այնտեղ ընդգրկված մարդկանց ցանկը ցույց է տալիս, որ դուք պարզապես զբաղվելու եք միմյանց մեղադրելով նախկինները ձեզ, դուք նախկիններին, և ճշմարտություն այնտեղ չի ասվի, քաղաքական գնահատական Ռուսաստանի դերի մասին և նրա գործակալական ցանցի մասին չի արվի։ Ես դա ասեցի այդ հավաքի ընթացքում, թեև ես խիստ կարևոր եմ համարում այդ անձնաժողովի ստեղծումը 44-օրյա պատերազմի արդյունքների հետաքննության անձնաժողովի որպես պաստահավաք ժողով։ Ինչու եմ ես հիմա դա հիշել, որովհետև ես ասեցի, փոխարենը ես կուզեի աշխատել մեկ այլ անձնաժողովում, ազգային ժողովի, եթե դուք համաձայնվեք, եվրոինտեգրման անձնաժողովում։ Եվ տեղից անմիջապես արձագանքեց Արամ Սարգսյանը, ասաց, ես էլ կուզեի այդ անձնաժողովում աշխատել։ Վարչապետ Փաշինյանը ասաց, շատ լավ, ես հիմա ձև կգտնեմ, և դուք առանց քվեարկելու իրավունքի հնարավորություն կունենաք մասնակցելու այդ անձնաժողովի աշխատանքին։ 2022 թվականի հուլիսից մինչև 2024 թվականի գարում ընդամենը 2 նիստ կայացավ այդ անձնաժողովի, ես դա գիտեմ, որովհետև մեզ հատուկ Արամ Սարգսյանին և ինձ հրավիրում էին զանգով, տեղեկացնում են, որ անձնաժողովը հավաքվում է, քանի որ այդ անձնաժողովի աշխատանքները հերարցակվում են ուղիղ եթերով, այդ ամենը պատշաճ ձևով լուսաբանվում էր, հայտարարվում էր, կազմակերպվում էր, բայց ես այդքան երկար կներեք երկար պատասխանի համար, ընդամենը ուզում էի ասեի, որ 2 տարվա մեջ այդ անձնաժողովը հավաքվեց 2 անգամ։ Այս տարի բնականաբար այդ անձնաժողովի աշխատանքը ինտենսիվացավ, և կարծում եմ նույնպես ոչ առանց մեր ճնշման, որովհետև ես ցավով եմ ասում այդ, ոչ թե հպարտանալու բան չկա։ Ցավով եմ ասում, որովհետև այսօրվա, ես չէի ասի հակամարտություն, բայց կարծիքների բախումը, որը սկսվեց հասարակության մեջ, ու նաև մեր եռյակի կամ ավելի ճիշտ ժողովրդավարական հարթակի և իշխանության, իշխող կուսակցության մեջ է առաջացել, դա նույնպես այդ նույն հանձնաժողովի և լայն ասած եվրոինտեգրման գործընթացի վերաբերյալ է։ Մենք նախաձեռնեցինք խորհրդարանական լսումներ 2 անգամ, մեկը Գառնանը, մյուսը Ամռանը, որի արդյունքում փաստորեն հանձնաժողովի նախագահ Արման Եղոյանը հայտարարեց, որ նպատակահարմար չեն գտնում մեր առաջարկած հանրաքվեն անցկացնել հիմա գոնը, և նույնպես որևէ ոգևորություն մենք չտեսանք ստորագրահավաքի վերաբերյալ։ Այսինքն, պաստորեն իմ գնահատական այսպիսին է, մենք չգտանք մեր տեղը այդ հանձնաժողովում, հանձնաժողովը չհամարեց անհրաժեշտ մեզ ավելի լայն ընդգրկել, և մենք պաստորեն ստեղծեցինք զուգահեռ մի գործընթաց, որով հիմա գիշեր ցերեկ զբաղվում ենք։ Դա ժողովրդավարական հարթակի
աշխատանքն է, որը այս պահին միտված է ստորագրավակի կազմակերպմանը, և մեր այս հարցերի զրույցից հետո ես ուղիղ գնալու եմ մեր հերթական հանդիպմանը, որը պաստորեն շաբաթվա մեջ 3 հանդիպում է։ Մենք աշխատում ենք մեղմասած շատ ավելի լարված, քան ազգային ժողովի համապատասխան հանձնաժողովը։ Մենք շաբաթվա մեջ ավելի շատ ենք հանդիպում և աշխատում, քան այդ հանձնաժողովը 2022-2023 թվականի ընթացքում, ամբողջ 2 տարիների ընթացքում։ Եվ դա այն ժամանակաշրջանում, երբ որ տարածաշրջանը երում է, տես Էրդողանն է երեք հայտարություն արել, որ ասել է, ինչպես մտանք Ղարաբաղ և Լիբիա, նույնը կանենք Իսրայելի հետ։ Նա կարծես Իսրայելին է փորձում վախեցնել և միաժամանակ հայտարարում է Ալիևին, չոր Ալիևը իրեն չեմպիոն էր հրճակել, որ ինքը հողեր գրավող ետ բերող տղա է, բայց փաստորեն ստացվում է Հայաստանից ասում են Ռուսաստանն է արել, Էրդողանն ասում է ինքն է մտել, տեսակ զարգացումները հետարքիր են, ինչպես ես մեկնաբանում։ Էրդողանը մեծ վարպետ է, նա մեկ ճշմարտություն ասելով կարողանում է 3 սուտ ասել միաժամանակ։ Ճիշտ է, որ իրենք մտել են Ղարաբաղ, ինչպես նա ասեց, այո, Թուրքիան մասնակցել է Արցախի հայաթափմանը և մասնատմանը, Ռուսաստանի և Ադրբեջանի հետ մեկտեղ, դա ճիշտ է։ Սուտ է, որ նա մտնելու է Իսրայել, մենք բոլորս հասկանում ենք, որ դա սուտ է։ Սուտ է, որ նա ինքնուրույն է մտել Արցախ, դա սուտ է, որովհետև նա չէր մտնի, եթե չլիներ Ռուսաստանի ուղիղ հրավերը և համաձայնությունը։ Եվ Լիբիայի վերաբերյալ, ընդհանրապես այն, որ Թուրքիան հիմա Ռուսաստանի հետ միասին նույնպես Ադրբեջանին է խրախուսում աշխատելու այն տարածքներում, որտեղ ուժեղ էր, օրինակ, Ֆրանսիայի ազդեցությունը, խոսքը գնում է ինչպես Կորսիկայի, որը Ֆրանսիայի մասն է, այնպես էլ Պոլինեզիայի և Մալի, օրինակ, պարագաներում, ես այստեղ առանց մեկնաբանությունների կհիշեցնեմ, ով տեսել է, կհիշեցնեմ տեսահոլովակը, որը վերջերս տարածվեց Մալիից, թեև այդ տեսահոլովակը ունի հատուկ նշաններ, որ մինչև 18 տարեկան թույլ նյարդային համակարգով և ՀՂ-ի կանանց դիտել չի հրախուսվում, որովհետև այնտեղ նկարագրված է, թե ինչ արեցին Մալիի տուարեգները անցած շաբաթ ռուս Վագների, այսպես կոչված, վարձկանների հետ, տարբեր թվեր են բերվում, 30-ից մինչև 80 դիակ է այնտեղ կարելի է հաշվարկել, այնպես որ թուրքերը գլուխ են գովում միանգամայն անտեղի, իրենք 40 տարուց ավել պատերազմում են քրդերի հետ և արդյունքը այն է, որ քրդական պետականությունը արդեն ոչ թե երազանքի, այլ վաղվա իրողություն, քրդերը արդեն ունեն ինքնավարություն Իրաքում, արդեն սկսել են աշխատել Սիրիայի ինքնավարության հարցով, քրդական ինքնավարության, և պաստորեն մնում է Թուրքիայում 20 միլիոնանոց առնվազն քրդական համայնքի ինքնորոշման իրականացումը, և Միացյալ Նահանգները, ինչպես նաև Իսրայելը, այդպես են սանձում Թուրքիային քրդերի միջոցով։ Թեև իհարկե կա Միացյալ Նահանգներում գոնե կան թուրքերին սանձելու նաև այլ ձևեր, տնտեսական միջոցներ, այն իրավիճակը, որում հիմա գտնվում է Թուրքիայի տնտեսությունը, ֆոնդային բորսան, սղաճը, թուրքական լիրան, դա հարոս է ռուսական տնտեսության համար, ռուսները ուսումնասիրելով իրենց բարեկամ Թուրքիան կարող են տեսնել ինչ է լինելու ռուսական տնտեսության և ռուսական ռուբլու հետ առաջիկա շաբաթների, ամիսների ընթացքում։ Սա էր իմ դիտարկումները այդ քո դրված հարցով։ Օլիմպիական խաղերն են սկսվել, բայց առանց Ադրբեջանի հերթական բողոքի գործը չէր կարող ընթանալ առաջ, հա, նրանք մոգին բողոք են ներկայացրել Արցախի հարցով, զգում ես չէ, որ իրենք էլ են հասկանում, որ Արցախը իրենցը չէ, և ամեն քայլափոխի ստիպված են դա ինչ-որ մեկին ապացուցել, ինչ-որ բարձր տոնայնությամբ և այլն։ Մենք ինքներս դա չենք հասկանում, հայրս, Հայաստանում չկա գիտակցում, որ Արցախի հարցը փակ չէ, մեզ այդքան են համոզում մեր իսկ 5-րդ շարասյունը, չնայած որ կառավարություններ կարծես թե հետ չի մնում, որ ժողովրդի զգալի մասը և նախ և առաջ արցախցիները գրեթե համոզվում են, համոզված են, որ Արցախի հարցը փակ է, ոչ։ Եվ այստեղ ոչ միայն արդարության, միջազգային իրավունքի, ազգերի ինքնորոշման իրավունքի խնդիրն է, ոչ միայն Հաագի
բարձրագույն դատարանի որոշումն է, վճիռը, որը նույնպես կարևորագույն եւ շատ ծանրակշիռ փաստարկեն։ Այստեղ կա եւ այսպես կոչված եւ շատերի կողմից սիրված ռեալ պոլիտիկա։ Ադրբեջանը գլխացավանք է, ինչպես եւ իր երկու հովանավորները՝ Թուրքիան եւ Ռուսաստանը, ինչպես եւ Հունգարիան։ Եվ այդ գլխացավանքը անցկացնելու, սանձելու միջոցներից դեղահաբերից մեկն է եւ բավական կարեւոր Արցախը։ Բարոյական կարևոր եւ ազդեցիկ Ադրբեջանի դեպքում։ Փոխանակ սուսուփուս նստել, ձեն չհանել եւ ձևանալ, որ ամեն ինչ լավ է, Ադրբեջանում սկսվեց այն, ինչ կարծեմ ընկեր Ստալինը ժամանակին անվանել էր, չէ, կարծեմ Լենինն էր, այդ չեմ հիշում, Լենինը թե Ստալինը, կճշտեմ, երևի Ստալինը, գլխապտույտ հաջողություններից, գլավակրուժենի ատ ուսպեխով, այդպիսի հոդված էր, մենք դպրոցում, թե բուհում դեռ անցնում ենք մարքսիզմ լենինիզմի դասերին։ Այո, իսկապես Ալիևը պատրանքների, ծնորքների մեջ էր, ընդված, որ նա հերոսացավ, հարց լուծեց, ոչ, նրան ծուղակը կցեցին, ինքը ընկավ այդ ծուղակը, եւ Արցախը այդ ծուղակի ամենա կրկնում եմ սուր սեպն է, որի վրա նա հիմա նստած է, ցիցը, որի վրա ընկավ Ալիևը եւ չի կարող վեր կենալ, բայց իրեն կանեն այդ ցից, որպեսզի դնեն մեկ այլ ցցի վրա, շատ ավելի մեծ եւ հիմնական միջազգային ցցի վրա։ Իսկ առայժմ ինչ է կատարվում, շապոթ չի անցնում, որ բարձրաստիճան որևէ պաշտոնյա Միացյալ Նահանգներից կամ Իրանից, Ֆրանսիայից կամ Հոլանդիայից, Գերմանիայից չի հիշեցնի, որ Արցախը հայկական է եւ որ հայերը այնտեղ վերադառնալու ոչ միայն իրավունք ունեն, այլ նաեւ հեռանկար։ Նախ եւ առաջ մեզ է պետք դա ասել օր ու գիշեր։ Ես հասկանում եմ, ինչու իշխող կուսակցությունը խուսափում է դա ասելուց, ինձ նրանք նկատողություն են արել, երբ որ ես ազգային ժողովի ամբիոնից հայտարարեցի, որ եվրոպական կուսակցության համար, իսկ հիմա հույս ունեմ նաև ողջ ժողովրդավարական հարթակի համար, սա Հայաստանի եվրոպականացման, եվրոինտեգրման հետ մեկտեղ արտաքին քաղաքականության, ինչու ոչ միայն արտաքին, այո, նաև ներքին մեր քաղաքականության, մեր ազգային քաղաքականության, մեր արժանապատվության, մեր աշխարհընկալման առանցքն է Արցախի հարցի արդար լուծումը։ Այդպես որ ադրբեջանցիները իսկապես հերթական փիզբանք իրան բացման օրը, որովհետև բազմամիլիոնանոց լսարանը, որը ֆրանսերն էր դիտում խաղերի բացումը, լսեց հաղորդավարի այդ արարություն, ահա անցնում են մեր եղբայրական Հայաստանի մարզիկները, ահա այդ թիմը, որը եկել է մեր սիրելի Հայաստանից, որը հատուկ տեղ է գրավում մեր պատմության եւ մեր սրտի մեջ։ Ես գրեթե բառացիորեն եմ ցիտում։ Անցյալ տարի մենք բոլորս ցավով տեսել ենք, ինչպես է հայաթափվում Լեռնային Ղարաբաղը, եւ մենք չենք մոռանա, որ Հայաստանի եւ հայերի աջակցությունը դա մեր սրբազան պարտքն է։ Սա ասված է ոչ թե քաղաքական ամբիոնից, որտեղ շատ բաներ են ասվում, սա ասված է Փարիզյան Օլիմպիական խաղերի բացման պահին։ Միլիոնավոր մարդիկ դա են լսել։ Լսել են եւ ադրբեջանցիները, Նիդերլանդներում դեսպանը անմիջապես ինչ որ թույն հայտարարություն արեց այդ մասին, որ հայերը ոնց որ թե լավ տղեկ են ձեզ համար, հա, ոնց որ առիթ չեք կորցնում նրանց շոյել, մեզ վիրավորել, դե սպասեք, մենք ձեզ հլը ցույց կտանք։ Դրան պատասխանեց ով? Հայաստանի վարչապետը, արտգործնախարությունը, ոչ, Հայաստանում Ֆրանսիայի դեսպանը Օլիվիե դե Կոտինին հայտարարեց, որ միջազգային իրավունքի համար չկան լավ կամ վատ տղաներ, կա օրենք, եւ մենք ելնում ենք այդ օրենքից, այդ օրենքը արտահայտված է հայերի վերաբերյալ ՄԱԿ-ի Հաագի դատարանի վճռով։ Սա մի կողմ։ Ինչ էր հետաքրքիր օլիմպիական խաղերում ընդհանրապես, սա մի մեծ խոսակցության առիթ է, ես չեմ խլի քո եւ հանդիսատեսների ժամանակը, բայց ասեմ, որ ցավոք սրտի մեզանում էլ պակաս չկար այն տգետների, ովքեր նախ եւ առաջ տեսան օլիմպիադայում այն, ինչ
ռուսամոլները, նաև հայ ռուսամոլները, ռուսուլմանները տեսնում են Եվրոպայում անառակություն, չգիտեմ ինչ-որ կասկածելի արժեքների գովաստ եւ քարոս, կրկնում եմ, սա նախ եւ առաջ տգիտություն է։ Ֆրանսիացիները ազատության ոգու ազգ են։ Ազատություն, եղբայրություն եւ հավասարություն գրված է նրանց ազգային դրոշի վրա։ Իբերտե, ֆրատերնիտե, էգալիտե։ Ազատության խորհրդանիշ լիբերտի արձանը Ֆրանսիան է նվիրել Նյու Յորքին, Միացյալ Նահանգներին։ Ֆրանսիական մշակույթը, որը եվրոպական քաղաքակրթության առանցքներից մեկն է, տոգորված է ազատությամբ, որը նշանակում է նաև կարծիքների ազատության, խոսքի ազատության, հումորով, եւ չտեսնել դա, այլ տեսնել ինչ-որ անառակություն նրանում, որ այնտեղ գլխատված կինը երգում, արգելիներս դա Մարի Անտուանետտան է, գլխատված թագուհին, եւ ֆրանսիացիները իրենց պատմությունն են ձեզ պատմում այս ձևով։ Այո, մի քիչ միգուցե անսպասելի, բայց դա օլիմպիադա է, դա կարնավալ է։ Դուք գնացեք եւ Ռիո դե Ժաներոյում կանոնով չափեք պարուհիների շրջազգեստի երկարությունը, եթե ընդհանրապես շրջազգեստ գտնեք, եւ ինչ դուք չեք դիտում, չեք հիանում Ռիո դե Ժաներոյի կարնավալով կամ Վենետիկի դիմակներն եք մերժում, ասեմ տղամարդկային դիմակների երկարքի թե ինչ է նշանակում, թե եթերում չասեմ, երևի չասեմ, որ որոշ խիստ բարոյական մարդիկ ուշքը չկործնեն։ Դուք Ռաբլե չեք կարդացել, Ֆրանսուա Վիյոն չեք կարդացել, Ռեմբո չեք կարդացել, լավ, գոնը նրանց թարգմանող Տերյան Չարենց կարդացել է, երևի նույնպես չեք կարդացել, ինչի մասին է խոսքը։ Իհարկե Ռուսաստանը, որը չի ցուցադրել օլիմպիադայի բացումը եւ միայն հայհոյել է այն, ինչ իրենց կարճ խելքով եւ անճաշակ գիտելիքներով ընկալեցին, Ադրբեջանը եւ Թուրքիան կամ Իրանը, որը ըստ երևույթին ինչպես միշտ փակում է մարզիկների եւ հատկապես մարզուհիների մարմինը ինչ որ անհասկանալի սև քարակուսիկներով, երևի նրանց դա դուր չեկավ։ Այն հայերը, որը չհասկացան, իսկ ես պատահական չեմ ասում, ոչ ավել, ոչ պակաս, Կոնստանդնուպոլիսի հայ պատրիարք Սահակը հատուկ հայտարարություն արեց, որ սա հակաքրիստոնեական քարոզ էր եւ դա ախարակելի, փնովելի ներկայացում էր, ու նաեւ շատ հետաքրիր բան հայտարարեց, թե պատկերացրեք, եթե իսլամի նկատմամբ նման վերաբերմունք լիներ որևէ մարզական միջոցառմանը։ Դա ստոր ակնարկ է, որովհետև նույն Փարիզում լրագրողներին, Շարլի Էբդոյի ծաղրանկարիչներին սպանել են, զանգվածային սպանդ է եղել հենց նման ակնարկի համար, եւ Պատրիարք Սահակը այստեղ իսկապես մատնիչի դերում է հանդես գալիս։ Բայց ես ուրիշ բան հիշեցի եւ դրեցի այդ հայտարարություն կողքի մի այլ լուսանկարի հետ, որտեղ նա գրկած եւ հիացած կանգնած է Ռեջեփ Թայիփ Էրդողանի կողքին, ու մարդը, որը անհանգստացած է իսլամի համբավի համար, որը ինչպես նաեւ այլ եկեղեցականներ այլ երկրներում վաճառքի են հանել հայոց պատմական ժառանգությունը, վաճառելով դղյակներ, տարածքներ, Գեցիմանի անտառը, որը պատկանում էր հայոց եկեղեցուն, եւ այդ մարդիկ հիմա բարոյականությունից են խոսում, մեզ են սովորեցնում բարոյականություն, այդպես որ իրենք ավելի մոտ են Էրդողանին եւ Ալիևին, իրենց կեղծ, պիղծ եւ տգետ, ու նաեւ հետեւաբար տգեղ քարոզներով։ Իսկ Ֆրանսիայի օլիմպիադան սկսվեց փառաբանելով Հայաստանը, ես վստահ եմ, որ մեր մարզիկները առիթներ կստեղծեն մեզ համար լացելու ուրախությունից, երջանկությունից եւ հպարտությունից, արի մաղթենք նրանց հաջողություն։ Այո, իհարկե, ես որպես նախկին սպորտսմեն մեծ ուշադրությամբ եմ հետևում, տես այս քայլերը, հա, այդ փորձելով ցեղ շպրտել այս ամեն ինչի վրա, կարծես փորձում են ուշադրությունը շեղել շատ կարևոր մի փաստից, որ օլիմպիական խաղերում Ռուսաստանի եւ Բելարուսի պաշտոնական դրոշները չկան, այսինքն
աշխարհը չի տեսնում, Ռուսաստան պետություն, Բելարուս պետություն, դա գորշ գոտի է, հա։ Ինչպես են Հայաստանում վերաբերվում այս փաստին, թե նման, ասենք, ուշադրություն շեղելով կարծես թե մարդիկ չեն նկատում։ Չէ՞ Ռուսաստանը շատ էր սիրում սպորտը քարոզել, սպորտի պրոպագանդան, իրենց դրոշը, իրենց հաղթանակները, իսկ հիմա իրենք պարզապես չկան։ Դու կարևորագույն հայերի համար բան ասացիր, որը հայերը չեն տեսնում, որը տեսնում են եվրոպացիները, եւ դա ցույց տվեց օլիմպիադայի բացումը, ու արդեն որ երրորդ անգամ իմիջալի, սա առաջին օլիմպիադան չէ, որ այդպես անցավ, առանց ռուսական դրոշի, առանց ռուսական թիմի, առանց Ռուսաստանի անվան։ Դու ասացիր, եւ ես մեջբերում եմ քեզ, Ռուսաստանը չկա։ Ռուսաստանը չկա ոչ թե օլիմպիական խաղերում, Ռուսաստանը չկա ընդհանրապես, եւ դա Հայաստանում չեն հասկանում։ Գիտես, ես շատ բարձրաստիճան հայ պաշտոնյաների հետ դեռ 1 տարի առաջ, արդեն պատերազմի երկրորդ տարին էր սկսվել, շատ լուրջ վիճում էի ապշած, որ նրանք դեռ կարծում են, որ Ռուսաստանը էսա, դե հա, էսա մի բան կանի, ինչ որ զենք կհանի, ինչ որ մի ճիկ կանի, ինչ որ, չգիտեմ, Wunderwaffe եւ կհաղթի Ուկրաինային։ Իրանք չեն հասկանում, որ արդեն պարտվել է, վաղուց է պարտվել, եւ որ հիմա չկա։ Չնայած որ մեր էպոսում է գրված, չէ՞, Դավիթը սրով երկու մասի բաժանելով Մսրամելիքին, ասել է, դե բարբարով չասեմ, որ որոշ ականջների համար դահաճ չհնչի, նա իրեն ասել է՝ մի հատ քեզ թափ տուր, Մսրամելիքը թափ է տալի, եւ ուղիղ երկու մասի է բաժանվում։ Հիմա մենք այդ ընթացքում ենք։ Այ դու արդեն ասում ես, Եվրոպան ասում է, դուք չկաք։ Հայերի համար Ռուսաստանը կա, Ռուսաստանը իրենց համար այն դեռ քսակն է, որտեղից կարելի է մաքսանենգությամբ վերված, արգելված կամ կիսարգելված ապրանքներ վերավաճառելով փող, դիզել եւ ասել, տես ոնց է զարգանում մեր տնտեսությունը, հələ նայ է, ոնց ենք մենք վերավաճառում Չինաստանում սարքած ամերիկյան հեռախոսները։ Ռուսաստանը այնտեղն է, որտեղի, չգիտեմ, մի քանի 100 մնացած սպաները դիմավորում են Հայաստանի վարչապետին ռուս-թուրքական սահմանի վրա, ռուս-թուրքական, այլ ոչ թե հայ-թուրքական, որովհետև եթե այդ սահմանի վրա առ այսօր կանգնած ռուս մայորը, որը փորը ցցած պատիվ է տալիս հայ վարչապետին, եւ այդու ձեռք է սեղմում, դա նշանակում է, որ դա հայ-թուրքական սահման չի, դա ռուս-թուրքական սահման է։ Այդ առումով հայերը, շատերը Հայաստանում չեն տեսնում, որ Ռուսաստանը չկա, եւ օլիմպիադան այս առումով շատ լավ օպտիկա է ցույց տալու համար, որ դուք Ռուսաստանը չկա, դրոշը չկա, երկիրը չկա, մարզիկներ չկան, ամոթ է հիմա Ռուսաստանի դրոշ բարձրացնել, թույլ չեն տա, ամոթ է դուրս գալ Ռուսաստան գրած մայկայով, իսկ Հայաստանում կարող ես տեսնել, որ հայ մարդը, չէ՞, ռուսական խորհրդանիշով դրոշ կամ չգիտեմ ինչ, դե Պուտինի նկարները արդեն չկան, բարեբախտաբար ես էլ մասնակցեցի ես մաքրմանը, բայց այնուամենայնիվ հայերի համար դեռևս տոքսիկ չի, ոչ բոլորի, շատերի համար արդեն հասկանալի ամեն ինչ, բայց դեռ կան այո մարդիկ, ովքեր չեն հասկանում այն, ինչ դու ասացիր, այդպես որ ես հատուկ ուզում եմ ի պատասխան քո հարցին վերադարձնել քեզ քո հարցի ամենակարևոր մասը, այո, Ռուսաստան որպես գերտերություն, որպես պետություն, որպես ՄԱԿ-ի անդամ, որպես գաղափար, որպես մշակույթ արդեն գոյություն չունի։ Այն լեզվով, ինչով խոսում են հիմա Ռուսաստանում, ռուսական գրականությունը չի խոսել երբեք։ Այն ֆիլմերը, որ Ռուսաստանում նկարանել են ռուսերենով, չեն դիտում Ռուսաստանում հիմա, այնտեղ այլ ֆիլմեր են, այն երաժշտությունը, որ գրել էին, ասենք, Գլինկան, Ստրավինսկին, Պրակոֆիևը, Շոստակովիչը, դա այլևս ռուսական չէ, իրենք արգելվում են մեկը մյուսի հետևից, այն մարդիկ, ով հպարտություն են ռուսական մշակույթի, կամ սպանվել են, կամ արտաքսվել են, կամ պարզապես արգելված են հիմա, այդպես որ Ռուսաստան չկա, եւ որքան շուտ մենք դա հասկանանք, այդքան երկար կապրենք։
Այո, հատկապես մսրամելիքի օրինակի ֆոնին, դա հաջորդ հարցը։ Ռուսաստանում դեստրուկտիվ պրոցեսները այնքան են խորացել, որ դժվար թե խուսափի ջլատվելուց, մասնատվելուց։ Պատերազմը օրեցօր խորանում է Ռուսաստանի տարածքում։ Ինչ ես կարծում, ինչ պիտի անեն այնտեղի մեր հայրենակիցները։ Ես հիմա Մարգարիտա Սիմոնյանի և նրա ամուսնու մասին չեմ խոսում, այն մերոնց մասին եմ խոսում, ովքեր ինչ-որ ճակատագրի բերումով են այնտեղ հայտնվել և պուտինիստ չեն։ Ինչ պետք է անեն այդ մարդիկ ըստ քեզ։ Արի, ես նորից խոսքիցդ բռնվեմ։ Դու ասացիր մեր հայրենակիցները, ես ճիշտ լսեցի։ Հայրենում կա երկու բառ դրա համար՝ հայրենակից և ազգակից։ Հայրենակիցները մարդիկ են, ովքեր Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ են, ես տենց եմ հասկանում, որոնք չեն փոխել իրենց քաղաքացիությունը և քաղաքական հավատանքը ըստ երևույթի։ Ազգակիցներ, մարդիկ, ովքեր եղել են Հայաստանում, ծնվել են կամ չեն էլ ծնվել, բայց իրենց ծննդյան իրավունքով հայ են իրենց անվանում։ Ռուսաստանում ծնված Մարգարիտա Սիմոնյանը, նրա Հայաստանում ծնված ամուսինը, Քյոսեան Տիգրանը, նրանք այլևս հայրենակիցներ չեն, նրանք ազգակիցներ են, նրանք ընդունել են Ռուսաստանի քաղաքացիություն, այսինքն նրանք ռուս են, բարի բուն իմաստով։ Գիտես, եզդիները, որոնք ապրում են Հայաստանում, որոնք ոսկե մեդալներ են շահում Հայաստանի սպորտի համար կամ մեր ջոկատի երկու լավագույն զինվորներից մեկը եզդի էր, այն նրանք հայեր են։ Հայաստանի դրոշի ներքո են։ Այո, այո, անգամ խաչ էին հագնում, գիտես, շատ հետաքրքիր է, ես հարցրեցի մի հատ Օսոյին, ասեցի, Օսո, դու քրիստոնյա ես, ասեցի, չէ, Տիգրան եղբայր, ես արևապաշտ եմ, իսկ խաչը ասեցի, ինչ ես հագնում, ասում, դե որտեղ աղբեր ենք, չէ, դու աղբերս ես, ուզում ես, ասեցի, ես էլ քեզ իմ արևի նշանը տամ, ասեցի, հա, իհարկե, աղբերներ ենք, ես և ինքը Օսոն, մենք արևի նշանը և խաչը մեր վզերին հակած ման են գալիս և խրամատում միասին ենք։ Այնքը հայ է, Հայաստանի քաղաքացի է, Հայաստանի Հանրապետության քաղաքացի է, ռուս է, որը եկավ, փախավ այստեղ և օգնում է Հայաստանին, դա է հայ է, այլ ոչ թե հայկական ազգանունով մեկը, որը ոչնչացնում է մեր երկիրը, մեր արժանապատվությունը, մեր պետականությունը, այդպես որ ես այստեղ հարց չեմ տեսնում, ինչ անել մեր Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին հորդորս մեկն է, օր առաջ վերադարձեք, տասնամյակներով եմ ասել դա, առնվազն 14 թվականից խոսել եմ այդ մասին, գրել եմ այդ մասին, քարոզել եմ դա, օրինակներ եմ բերել, չեն հասկանում, ազգությամբ հայերին, ովքեր գերադասել են ռուս դառնալու, ռուսական անձնագիր, այսինքն Ամերիկայում, եթե անձնագիր ես վերցնում, դու դառնում ես ամերիկացի, չէ, այստեղ ես ոչ ոքի չեմ ուզում նեղացնել, դու գրած չէ անձնագրումդ, որ դու ամերիկահայ ես, կամ Ֆրանսիայի անձնագրով դու ֆրանսիահայ չես մնում, դու ծագումով ես ֆրանսիահայ, բայց դա ոչ ոքի չի հետաքրքրում։ Զինեդին Զիդանը, ով բացում էր այս խաղերը, նա ծագումով արաբ է, բայց նա ֆրանսիացի է, նա Ֆրանսիայի համար էր սխրանքներ գործում որպես մարզիկ ֆուտբոլիստ և երբ որ ամբողջ մարզադաշտը ճիչում էր Զիդան պրեզիդան, Զիդանը մեր նախագահն է, նրանք ազգությանը չէին նայում, չէ, նրանք նայում էին այն պարքին և այն երջանկությանը, որը նա պատճառում էր ֆրանսիացիներին, նույնն էլ հայերի դեպքում, եթե դուք գերադասել եք մնալ ռուս, ինչ ասեմ, լսել եմ, որ արդեն ուկրաինական ռազմաճակատում 3 անգամ ավելի շատ հայ է զոհվել ռուսական բանակի կազմում, քան Արցախի համար կռվող հայերի թիվը 44-օրյա պատերազմում, դա մեր ազգային ամոթն է և ազգային ողբերգությունը, եթե դուք չեք վերադառնա, դուք կորած եք և Հայաստանի համար, և ձեր ընտանիքի համար, և ձեր երեխաների համար, որոնք կգա ժամանակ կամաչեն, որ իրենց հայրը ֆաշիստական բանակում էր կռվում ազատատենչ Ուկրաինայի դեմ, Ուկրաինայի հողի վրա, հանուն ինչի, հանուն Պուտինի և նրա օլիգարխների, այդպես որ բան չունեմ ասելու, արդեն ուշ է, խոսքերը արդեն անիմաստ են։
Նո, ճիշտ ասած շատ ցնցող էր թիվը, հուսանք որ դա չի հաստատվի, շատ կուզենայի որ չհաստատվի այդ թիվը, որովհետև սա իրոք շատ բանի մասին է խոսում, շատ լուրջ խնդիրների մասին է խոսում։ Իսկ եթե այնուամենայնիվ են մարդիկ, ովքեր մեր, ապտան քո ասած ձևով ասեմ, ազգակիցներն են, չեն ծնվել Հայաստանում, բայց հայ են, պուտինիստ չեն, նրանց ինչ խորհուրդ կտայիր։ Ես կարող եմ միայն ցավակցել նրանց, եթե իրանք չեն կարողանում փրկվել, փախչել, եւ կրկին հորդորում եմ նրանց, թաքնվել չի ստացվի, ազգանունները փոխեք, մեկա ձեզ հիշեցնելու են դա, եւ անգամ եթե ռուսների բախտը բերի եւ իրենք ազատագրվեն պուտինյան ֆաշիզմից, այդ ռաշիզմից, հայրին կսկսեն մեղադրել նրանում, որ նրանք ծառայում էին Լավրովը, Մարգարիտա Սիմոնյանը, Շահնազարովը, Կուրգինյանը, Միհրանյանը, Քյոսայանը, լիքը Միշուստինը, մեծ-մեծ ցուցակ են տալու, այ դա սա դուք եք ասելու են։ Այդպես որ ցուցվանք է, ոչ նստել, սպասել կլինի, եթե փախչելու դեռ միջ ձև կա, փախեք, ուրիշ ոչ մի բան չունեմ ասել, փախեք, այնտեղից փախեք, եկեք Հայաստան, 100,000 ռուս, իրանց վերնախավը, ծրագրավորողներ, գրողներ, պրագրողներ եկան այստեղ եւ երջանիկ են։ Իմ շուրջը բազմաթիվ նման փախստականներ կան, որոնք սրտով, հոգով Հայաստանի հետ են։ Ինչ եք դուք այնտեղ անում, ձեր տունը, ձեր դախլան եք պահում, ձեր լավկան, ձեր բիզնեսը խլելու են, որքան շատ ունեք, այդքան շատ եք կորցնելու, մեղք եք, բայց նորություն չեմ ասում, ձեզ դա ասել են, դուք էլ դա գիտեք։ Միշտ հիշում եմ մի բան, Սումգայիթի ջարդերից հետո Բաքվի հայերը 2 տարի նստած սպասում են, Սումգայիթը արդեն եղավ, ես նաև քեզ հետ խոսակցություններում նաև ուղիղ մատնանշում եմ, որտեղից են սկսվելու հակահայկական գործողությունները Ռուսաստանում։ Ղրիմի ազատագրումից հետո ռուսները փախչելու են Կուբան, Կրասնադար, Ստավրոպոլ, եւ առաջի թիրախը, այդ կատաղած, զայրացած, ունեզրկված ռուս զինվորական, հիմնականում այնտեղով է, չէ, զինվորական թոշակառուներն են, իրանց տարիներ շարունակ բերում էին Ղրիմ բնակեցնելու, այն նրանց տիրախը լինելու են Կրասնադարի, Ստավրոպոլի, Կուբանի հայերը, դա կանխատեսելի է, որովհետև դուք վաղուց եք ապրում, լավ եք ապրում, քարետներ ունեք, բիզնեսներ ունեք, լավագույն տիրախն եք։ 3 քոթ անձնական քննարկում ունեցանք Ադրբեջանի նոր նարատիվների ստեղծման, ձևավորման մասին, պարզ է, որ այդ երկրի ղեկավարությունը ունի չբավարարված ամբիցիաներ, հա։ Ինչո՞ս կարծում ես, ֆոնի վրա արժի, որ Հայաստանի իշխանությունները կամ որևիցե ներկայացուցիչ Հայաստանի ներկա լինի այդ COP29-ը միջոցառմանը։ Ես դրամագծորեն հակառակ կարծիքն ունեմ եւ բազմաթիվ անգամ հայտարարել եմ, որ մեծագույն քաղաքական սխալ կլինի մասնակցել COP-ին Բաքվում, եւ այստեղ անգամ գերիների հարցը տվյալ դեպքում չի կարելի շահագործել, որովհետեւ սա ինչ է նշանակում, որ Ադրբեջանին մենք հնարավորություն ենք տալիս առևանգել ցանկացած աշխարհի վայրում հայերին, բերել նորից որպես մանրադրամ եւ նորանոր պանջներ ներկայացնել։ Ես ֆանտաստիկ սյուժե չեմ ներկայացնում, բոլորին հայտնի է, չէ, հիմնականում հայ գերիները հայտնվել են Ադրբեջանում ռուսական խաղապահների միջոցով, վերջերս մեկի Սուչկով կարծեմ լուսանկարներ, Ադրբեջանի ազգային հերոս, խաղապահի զգեստով մտնում էր պատերազմից հետո արդեն հայկական զորախմբերի տեղանք եւ սառնասրտորեն ասում էր, տղեկ ջան, ամեն ինչ լավ է, ես ռուս սպա եմ, ցույց էր տալի իր վկայականը, եկեք մենք ձեզ փոխանակելու ենք։ Մերոնք էլ գլուխը կախ, զենքը անձնելով գնում էին, ինքը սուսուփուս տանում էր իրենց, անձնում էր ադրբեջանցիներին, այսպես էին Գյումրվա գերիները հայտնվել 60 հոգանոց, մենք շուտով լիքը տենց բաներ կլսենք։ Այդպես որ Ռուսաստանը ցանկացած պայն 1,000,000 հայ ունենալով ցանկացած քանակություններ կարող է հանգիստ ոստիկանության միջոցով ձերբակալել, անձնել Բաքու, սահման ունեն ընդհանուր,
Ինչու՞մ է խնդիրը։ Ոչ, չի կարելի։ Գերիներին ազատելու համար ուրիշ միջոցներ կան։ Նախ եւ առաջ արժանապատվություն եւ պանջատիրություն։ Վաղուց էր պետք։ Ոչ մի բանակցությունների չի կարելի գնալ, մինչև գերիները ազատագրված չեն։ Սա նախապայման է։ Եվ խոսքը գնում է նախ եւ առաջ ոչ թե քաղաքական բանտարկյալների մասին, Ռուբեն Վարդանյանի գլխավորությամբ, որտեղ իրենք Մոսկվայի գերիներն են, այլ մեր զինվորների մասին։ Մեր զինվորներին ազատագրելու համար պետք են այլ միջոցներ։ Իսկ ինչ վերաբերում է Բաքու գնալ չգնալու, ես վաղուց խորհուրդ եմ տալիս հետևելու Ֆրանսիայի օրինակին։ Ֆրանսիան իր հզոր դիվանագիտական ապարատով, վերլուծական կենտրոններով, մտավորական ինստիտուտներով պատրաստվում է ոչնչացնել Ադրբեջանը բարոյապես, քաղաքականապես, և Հայաստանը պարտավոր է հենց այս հարցում ավելի քան որևէ մեկին հետևել մեր բարեկամ Ֆրանսիային։ Եվ ևս մի ակնարկ անեմ վերջում. Տուարեգների ջարդը, ավելի ճիշտ Տուարեգների կողմից վագներականների ջարդը կատարվել էր Մալիում, որը ֆրանսիական հատուկ ծառայությունների վերահսկողության գոտի է, ով չգիտի ասեմ։ Ես ոչ մի բան չեմ պնդում, ես ուղղակի հիշեցնում եմ, որ վագներականների սպանդը մի քանի տասնյակ ընտիր վարձկանների, մարդակեր մարդասպանների, քաչ տուարեգների ձեռքով, ձեռամբ, կատարվել էր բարդ հետախուզական գործողությունների արդյունքում։ Դա կոչվում էր ambush, թակարդ, վագներականներին ծուղակը գցեցին։ Ես կարծում եմ, որ ֆրանսիական հետախուզությունը, այդ թվում նաև տիեզերական, անմասն չէր այդ պատժամիջոցների։ Եվ կարծում եմ, որ Ադրբեջանը պետք է ականջին կամ քթին նայած իրան ճաշակի օղանի, հատկապես Սալիևը, ինքը լիքը օղերի տեղ ունի, այ օղերից մեկը հենց այս Մալիի վերջի գործողություններն էր, այդպես է Ֆրանսիան պատասխանում ոտնձգություններին, սովորելու բան կա, գոնե Ֆրանսիայից սովորեք, հարգելի հայ պաշտոնյաներ։ Միջայլոց Հայաստանում Ֆրանսիայի դեսպանը պատասխանել է Ադրբեջանի դեսպանին Ֆրանսի երկուսի կապակցությամբ, նա նորից նշել է Լեռնային Ղարաբաղի հայերն իրավունք ունեն վերադառնալու, սա նշանակում է, որ Ադրբեջանին ոչ մի վարկյան հանգիստ չեն թողնելու արևմտյան գործիչները, արևմտյան քաղաքականության ներկայացուցիչները, արդյոք Ադրբեջանը ռեսուրս ունի դիմակայելու արևմուտքին։ Արդյոք արևմուտքին նավթ ու գազ վաճառելու հաշվին գոյություն ունեցող Ադրբեջանը ռեսուրս ունի դիմակայելու արևմուտք։ Արևմուտքը Ադրբեջանից գազ ու նավթ է գնում, անգամ եթե դա ոչ ադրբեջանական, այլ ղազախական, ուզբեկական կամ ռուսական գազն ու նավթ է, միայն մի պատճառով, ոչ թե ինքը տեղ չունի այդ գազն ու նավթը գնելու։ Ինքը Ալժիրից էլ կարող է գնել, նույն Նիգերից, Աֆրիկայից, Բրիտանիայից, Նորվեգիայից, շատ ավելի մոտ է, ավելի վստահելի։ Ոչ, իրենք պարզապես քաղաքական լծակներ են ձեռք բերում, որպեսզի Ադրբեջանը նման լծակներ չունենա։ Ադրբեջանը չի կարող հակադրվել, եւ այն, ինչ նա հիմա անում է, դա հրաշալի է։ Մենք նայում ենք, ինչպես Սադամ Հուսեյնը իր ձեռքով ամրացնում վզին այն պարանը, որի վրա նրան կախելու են։ Սադամ Հուսեյնի Սադամ Հուսեյնի ճանապարհը, այո, վերջերս Իսրայելի արտգործնախարարը Էրդողանին հիշեցրեց Սադամ Հուսեյնի ճակատագիրը եւ իրար կողքի սոցցանցում կախեց Էրդողանի եւ Սադամ Հուսեյնի լուսանկարները։ Ես կարծում եմ, որ շատ ավելի մեծ հիմքեր կան Սադամ Հուսեյնի կամ միգուցե Մուհամար Կադաֆի, այո, Ղադաֆի ավարտը ավելի նման էր նրան, ինչ կլինի Ալիևի, միգուցե նաև Պուտինի հետ։ Ես վստահ չեմ, որ իրենք կարժանանան Սադամի պատվին, այսինքն դատապատ, քաղաքակիրթ դատարան, քաղաքակիրթ մահապատիժ։ Չեմ ուզում հիմա եթերում հիշեցնել Մուհամար Կադաֆի վերջը, ով որ հետաքրքրվում է, կարող են ստուգել։ Ես Սադամի պես մարդու նկարը Ալիևի և Պուտինի կողքը չէի կախի, միայն Կադաֆի։ Դե ինչ, կհետևենք, տեսնենք ում ճանապարհով կավարտի Ալիևը։ Շնորհակալ եմ, որ ժամանակ գտար։ Միայն մի բան, հետևել քիչ է, մենք պետք է գործենք, և այնինչ մենք ենք հիմա անում այստեղ,
որպես ժողովրդավարական հարթակ։ Դա այդ գործողություններից մեկն է։ Եվ ստորագրավակը, որի մասին այսօր չհասցրեցինք խոսել, եւ Ֆրանսիայի հետ համերաշխության դրսևորումները, որի մասին նույնպես կխոսենք հաջորդ անգամ։ Ստորագրահավաքի մասով դու ասացիր, որ գործընթացը ընթանում է, հանդիպում եք շաբաթը 3 անգամ։ Այո, հենց հիմա գնում եմ այնտեղ։ Շնորհակալ եմ եւ ամենայն բարիք։ Շնորհակալություն առաջին։